Հայաստանի սահմանապահ զորքերը Փայլասարի հատվածում շարունակում են ծառայություն իրականացնել այն դիրքերում, որտեղ սկսել էին իրականացնել 2020 թվականի դեկտեմբերից։ Այսօր ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ հայտարարեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հիշեցնելով նաև, որ այդ առիթով ազգային անվտանգության ծառայությունը հայտարարություն է տարածել, իսկ սահմանապահ զորքերի հրամանատարը 3 դռնփակ ռեժիմով նիստում պատասխանել խանել է պատգամավորների հարցերին։ Որևէ դիրքային փոփոխություն տեղի չի ունեցել եւ ինչպես 2020 թվականի դեկտեմբերին սահմանապահ մեր ծառայությունը իրականացնում այն դիրքերում, որոնք եղել են նաեւ նախկինում։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի միջև նոեմբերի 9-ին որևէ հանդիպում նախատեսված չէ, հայտնեց արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը, պատասխանելով քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սոնա Ղազարյանի հարցին։ Ենթադրվող այդ հանդիպման ու մամուլում առկա այն տեղեկությունների մասին, թե այդ օրը ստորագրվելիք փաստաթղթերը վերաբերելու են սահմանազատմանն ու սահմանագրերին։ Այդ երկու քննարկված բովանդակությամբ փաստաթղթերի ստորագրում անշուշտ չի նախատեսվում։ Թեպետ արտգործնախարարը տվեց հանրությանը այդ չափ հուզող հարցի պատասխանը, սակայն Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Ռուստամյանը պնդեց, թե կասկածներ ունի, որ առաջիկայում Հայաստանի համար կենսական նշանակություն ունեցող փաստաթուղթ է նախապատրաստվում, որը չի բխում Հայաստանի Հանրապետության շահերից, իսկ դրա բովանդակության մասին կարող ենք իմանալ միայն ստորագրումից հետո, թե օդում արկախված և անհայտ բովանդակությամբ փաստաթուղթը, ինչպես եւ ինչու է կասկածներ հարուցում ընդդիմադիր պատգամավորի մոտ, այդպես էլ պարզ չդարձավ, բայց դե նրան տանջող կասկածները փարատելու համար ամբիոնին կրկին մոտեցավ Արարատ Միրզոյանը։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը իր բոլոր բանակցություններում, բոլոր հանդիպումներում առաջնորդվում է Հայաստանի Հանրապետության եւ Արցախի շահերի պաշտպանության հանձնառությամբ եւ մոտիվացիայով եւ տարածաշրջանում երկարատև եւ կայուն խաղաղություն կառուցելու մոտիվացիայով։ Երկրորդ, մեր բոլոր բանակցություններում բոլոր հարցերի շուրջ շնչեցվող ցուցաբերվող մոտեցումները 100%-ով համահունչ են այն մոտեցումներին, որոնք մենք բարձրաձայնում ենք եւ հայտնում ենք հրապարակավ, այս իմաստով որևէ անակնկալ կամ որևէ գաղտնիք չի կարող լինել։ Իսկ Թագուհի Ղազարյանը հետաքրքրվեց սահմանների ապա շրջափակման ու կոմունիկացիաների վերականգնման մասին, այս համատեքստում հիշեցնելով վարչապետի այն հայտարարությունը, թե կան ապա շրջափակման տարբերակներ, որոնք կարող են Հայաստանի մեկուսացման պատճառ դառնալ, կամ հակառակը՝ նպաստել տարածաշրջանում խաղաղության հաստատմանը։ Կարծում եմ, որ երբ որ խոսք է գնում միջանցքների մասին, այդ միջանցքային տրամաբանությունները, ընդհակառակը և միջանցքային ռիտորիկան ավելի է խորացնում հակադրությունը և թշնամանքը և թշնամության մթնոլորտը տարածաշրջանում։ Ես կարծում եմ, որ մենք 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետով հստակ արձանագրել ենք, որ տարածաշրջանային բոլոր տնտեսական և տրանսպորտային կոմունիկացիաները բացվում է, պիտի բացվեն, և մենք պաշտպանում ենք այդ տեսակետը։ Կառավարության ղեկավարն ու անդամները պատասխանեցին նաև պատգամավորներին հուզող տնտեսական, ներքաղաքական ու սոցիալական նշանակության մի շարք այլ հարցերի։ Ջանադավցյան, Free News, Ազատ Լուրեր։